Star News-ն առաջին ներտեղեկացրել, որ այսօր տեղի է ունենում Արտաշ Ասատրյանի դստեր, Սյուզիի և նրա ընտրյալի Մարտունի Հարսանյաց արարողությունը։ Ինչպես և սպասելի էր, սիրված երգչի դստեր հարսանիքը կազմակերպված էր շատ լավ ու ամեն դետալ լավ մտածված էր։ Զույգը պսակադրվեց Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում, իսկ այժմ արդեն տեղի է ունենում հարսանյաց ուրախ խնջույքը Twin Music Hall-ում։ Զույգն արդեն պարել է իր առաջին համատեղ պարը, որի կադրերն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Ներկայացնում ենք նաև հարսանիքից այլ կադրեր։